Բարև սիրելի ներս, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ այս նախշը, որը ավելի շատ նախատեսված է տղամարդկանց համար։ Սա հետևամասն է։ Սա գործել եմ 2.5 համարի շուղով, իսկ սա ավելի լայն տեսակն է, այսինքն գործել եմ 4 համարով, ավելի ինքը մեծ է, ավելի պարզ է երևում նախշը։ Մի քիչ ավելի թույլ եմ գործել։ Այս նախշով կարող եք գործել նաև մանկական ադյալներ, եթե այս չափսով գործեք, 4 համարի շուղով, և ես այստեղ մեր թելերով եմ գործում, ինչպես միշտ։ Սա 50 գրամը, 133 մետր է։ Եթե նման թելով գործեք, ինձ թվում է, որ շատ սիրուն կլինի նաև ադյալ, և կարծում եմ զգեստներին էլ գեղեցիկ կլինի, մանկական յուբկաների, ընդհանուր ժակետների, բայց ավելի շատ, եթե ցանկանաք օրինակ գործել տղամարդկանց համար շարֆ, ոնց որ ավելի շատ դասական ինչ-որ շարֆ է լինում, թեկուզ, գլխարկ։ Նախշը բաղկացած է 14 օղակից և 12 շարք բարձրությունից։ Ես այստեղ, եթե նկատեցիք, այստեղ օղակներով առանձնացրել եմ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ 14 օղակ, մեկ նախշ։ 14 օղակից հետո ես այստեղ անցկացրել եմ, որպեսզի հիշեմ, որ այստեղից կրկին պետք է սկսեմ նախշը սկզբից, որպեսզի ինձ ավելի հեշտ է այդպես գործելը, սովորաբար նախշ գործելուց ես այդպես առանձնացնում եմ, որպեսզի հաշվարկների մեջ չսխալվեմ։ Այստեղ հավաքել եմ 14 օղակ և գումարած 2 անկյունների համար։ Առաջին մի քանի շարքը բավականին հեշտ են, գործում եք 4 թարս, 2, 3, 4, 6 ուղիղ, 4 թարս։ Երկրորդ շարքը գործում եք այնպես, գործում եք ամբողջը ուղիղ։ Առաջինը հանում ենք և գործում ենք ամբողջը ուղիղ։ Վերջինը թարս։ Երրորդ շարքը կրկին գործում ենք 4 թարս, վեց ուղիղ, 4 թարս։ Չորրորդ շարքում կրկին ամբողջը գործում ենք միայն ուղիղ։ Մենք այստեղից սկսեցինք, բայց մեր նախշը երևում է թարս երեսից։
Մեր 5-րդ շարքը գործում ենք 4 թարս կրկին, վեց ուղիղ, և 4 թարս։ Վեցյոր շարքը առաջինը հանում ենք 3 ուղիղ, 1, 2, 3 ուղիղ, 1 թարս, 6 ուղիղ, 1 թարս, 3 ուղիղ։ Վերջինը, ինչպես միշտ, թարս ենք գործում։ 7-րդ շարքը առաջինը հանում ենք 2 թարս, 1 ուղիղ, 8 թարս։ Թարսերը այս հետևից ենք գործում, պարտադիր թելը 1, 2, 3, 4, 5, 6, 7 և 8. 1 ուղիղ, 2 թարս և վերջինը թարս։ Գործում ենք 8-րդ շարքը, 1 ուղիղ, 1 թարս, 10 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 1 թարս, 1 ուղիղ և վերջինը ինչպես միշտ թարս։ Գործում ենք 9-րդ շարքը, 1 ուղիղ, 12 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12 և 1 ուղիղ։ Վերջինը թարս։ Գործում ենք 10-րդ շարքը, 1 ուղիղ, 1 թարս, 10 ուղիղ։ Հինգ, վեց, յոթ, ութ, իննը, տաս, մեկ թարս, մեկ ուղիղ և վերջինը թարս։ Գործում ենք 11-րդ շարքը, 2 թարս, 1 ուղիղ, 8 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1 ուղիղ, 2 թարս։ Ես ներքևում անպայման կգրեմ սա, եթե հանկարծ արագ եմ բացատրում։ Սա թարս երեսն է, սա ուղիղ։ Այսինքն մենք սկսել ենք, բայց այստեղից նախշը երևում է այս հատվածից, թարս երեսից։ Եվ վերջին շարքը, 12-րդ շարքը, գործում ենք 3 ուղիղ, 1 թարս, 6 ուղիղ, 4, 5, 6,
մեկ թարս, երեք ուղիղ։ Եվ վերջին ինչպես միշտ թարս։ Ահա, սա էր մեր նախշը։ 13-րդ շարքը արդեն սկսում ենք առաջինից, ինչպես որ գործել ենք։ Եվ ամեն անգամ 12 շարք վերջացնելուց հետո սկսում ենք 13-ը առաջին շարքից։ Ահա, նայեք, եթե տղամարդկանց համար սեռիով գործեք, շատ դասական և գեղեցիկ շարֆ կլինի, նաև ինչու չէ բլուզ։ Այսօր այսքանը, բաժանորդագրվեք ալիքին, քանի որ եթե 1000 բաժանորդ լինի, ես արդեն կկարողանամ ուղիղ եթերում ձեզ ցույց տալ, ինձ համար ավելի հեշտ կլինի և նաև կպատասխանեմ ձեր հարցերին։ Այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ, պակա։